պարոն Ես չեմ կարող ասել երբ գիշնի ձվի գինը, բայց վարույթը չի կարող մեկ օրում տեղ ունենալ, որտեղ մենք որևէ ձև չեն կարող ինտերվենցիա ունենալ, ես չեմ կարող զանգել ձու արտադրողին, ասեմ գինը իջեցրեք կամ գինը բարձացրեք, մի վարքան հարցին պատասխանեմ։ Մեր գործառույթ օրենքով սահմանված հետևյալն է, երբ որ կա չարաշահում, վարույթ հարուցել, վարույթը իրականացնել վարչարության սկզբունքներով, համաչափության սկզբունքը պետք է պահպանվի եւ վերջնես իրավունքները եւս պետք է պաշտպանվեն։ Եվ երկրորդ, հաշվի առնելու նաեւ զատիկը եւ քաղաքացին լայն հետաքրքրություն, մենք գործողություններ ենք իրականացրել, որոնք չեն համարվում մեր մարմնի համար ստանդարտ։ Եվ ցանցերի հետ ենք խոսակցություններ ունեցել եւ ձու արտադրողների հետ։ Ու դրա արդյունքում կարծում եմ եւ ձվի եական պաշար մտավ շուկա եւ գինը որոշակի առումով իջել։ Մենք մեր աշխատանքը տեսարողներին ինչ է սպասվում, այստեղ քանի որ չի բացառվում նաեւ նրանց գործոնը, չէ՞, որ անբարեխղճություն են դրսեւորել եւ օգտվելով արդից, որ արխիվում զատիկ է եւ մեծ պահանջարկ կա, արհեստական գնի բարձրացում են ստեղծել։ Այո, անցյալ տարի մենք Բարքագից ունենք դեմպինգի, մեր պատկերացում հակամրցակցից ունենք դեմպինգի, մեր պատկերացում հակամրցակցային համաձայնության, ինչի արդյունքում 103 կամ 104 միլիոն դրամ տուգանք նշանակվեց։ Եթե մենք մեր վարկածներից որևէ մեկը հաստատվեց, ապա նույնիսկ պատասխանատվություն վրա կհասնի։ Անցյալ անգամ 7 հոգու վրա էր կամ 6 հոգու վրա 104 միլիոն այդ։ Պարոն Գևորգյան, դուք հայտարարել եք ունեցել ասում եք գնի թեթև իջեցում ա եղել, բայց այսօր օրինակ սոցցանցերում լուսանկարներ էին տարածում քաղաքացիները, որ սուպերմարկետների ցանցերից մեկում ձուն արժի 207 դրամ։ Ժորժան, եթե գնում են Էկո կամ Ֆերմայի, Ստեփանավանի ֆերմայի կամ որևէ նման բրենդի ձու են նկարում եւ տեղադրում, ապա այդ ձուն սատիկից ու 5 ամիս առաջ էլ է նույն գինը։ Հայաստանի Հանրապետությունում սպառվում ամենախոշոր ծավալը արկղով, հատիկով ձուն, այսինքն սա է։ Եվ այդ արկղով, հատիկով ձվի գինն ենք մենք փորձում հասկանալ, որտեղ լայն սպառման առարկա դա է։ Եթե ինչ-որ հատուկ տուփի մեջ ձու կա, հա, բայց էլի տփով ձվերը այսօր 110 դրամ կամ 120 դրամ էր կամ 100 դրամ էր։ Ես չեմ ասում չի բարձացել ձվի գները, ես ասում որ կար թեթև անկում, երեք 75 դրամով ձուեր վաճառվում, մենք նաև դրա մասին ռեպորտաժ հրապարակեցինք։ Աշխատանքներ տարվում են, բայց խնդրում եմ հասկացեք, սա մեր հանձնաժողովի, այսպես ասած, հիմնական գործառույթը չի, մենք չենք կարող զանգել տնտեսվաղուներին, ասեք գինի չես, մենք գների կարգավորման չենք զբաղվում, գնաց չենք անում, բայց հաշվի առնելով էլի եմ ասում, սոցիալական լայն սպառման առարկա լինելը, ապրանք լինելը եւ զատիկը մենք գործողությունը իրականացրել, որպեսզի մեր հանրությունը շատ չտուժի։ Ձում ասում եք, որ օրինակ կապում եք նաև թրշնի կերի հետ, հա, որ դրսում գինը բարձացել է եւ թանկով աներկրվում, այդ դեպքում ինչի՞ օրինակ թրշնամիսն էլ չի թանկացել, թանկացել է միայն ձու։ Որտեղ թրշնամիսի արտադրության ծավալով Հայաստանի Հանրապետությունը ինքնաբավություն ընդամենը 30%-ը, մնացած թրշնամիսը ներկրվում է արտասահմանից, օրինակ Բրազիլիայից։